Վոլգոգրադի հայ համայնքը գունեղ ու քաղցրահունչ նվեր մատուցեց Պետերբուրգի հայությանը։ Հունիսի 10-ին քաղաքի Սուրբ Կատարին է հայ առաքելական եկեղեցու վերնատուն մշակութային կենտրոնում հանդես եկավ Վոլգոգրադի Սուրբ Գևորգ եկեղեցունից Արտու երկի Պարի համույթը։ Դահլիճի պատերն իր երևակայության վարգույներով ծաղկեցրեց Վոլգոգրադում ստեղծագործող երիտասարդ ու խոստումնալից նկարչուհի Աննի Հայրապետյանը։ Մշակութային այս հագեցած այցելությունը կայացավ Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ Գերաշնոր Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանի օրհնությամբ։ Փոխադարձ այս այցելությունները ոգևորում են ոչ միայն մեզ, այլև այս երիտասարդներին, ովքեր շփվելով, ծանոթանալով պարզապես մեկը մյուսին հուշում է իր ով լինելը և ի վերջո մեկ նպատակ ենք հետապնդում՝ դաստիարակելու մեր զավակներին հայեցի դաստիարակությամբ, որպեսզի կարողանան ապրել հային բնորոշ կյանքով։ Արտուի համույթը 10 տարի առաջ հիմնել է դրագեղարվեստական ղեկավար Կամո Պետրոսյանը տիկնոջ հետ։ Պատմում է, որ երկացանկը կազմելիս շեշտը դնում են դասական արվեստի վրա ու նաև գերխնդիր համարում, որ երեխաները ոչ միայն խոսեն, այլև մտածեն հայերեն։ Բայց մեզ են դիտեն, մեզ հայեր ասում, և ինչու պիտի չպարտանան, կամ պիտի լինեն ու դեր շահանան։ Մենք ունենք 3 սերունդ արդեն Արտուիտի։ Առաջի սերունդը, որ հիմա արդեն ամուսնացել են, աշխատում են, երկրորդ սերունդը դրանք ուսանողությունն է, ուսանողներն են, իսկ երրորդը դրանք դպրոցականները։ Նկարչուհի Աննի Հայրապետյանը, ով Պետերբուրգ է բերել շուրջ 40 կտավ, իր ցուցահանդեսն անվանել է Գույնի մեղեդի։ Աշխատանքներում գերակշռում են պարային մոտիվներն ու հայկական բնաշխարը, որոնք էլ հանդիսանում են նրա ոգեկոչման հիմնական աղբյուրը։ Շատ եմ կարևորում անկեղծությունը նկարչության մեջ, ամենակարևոր բանն է ինձ համար։ Եթե նկարիչը վրձինը վերցնելից անկեղծ չլինի, կտավի առջև, ապա դա կեղծ նկարչություն կլինի։ Վոլգոգրադի մշակութային կյանքին ակտիվորեն մասնակցող Աննիի համար սա արտագնա առաջին ցուցահանդեսն է։ Հաշվի առնելով արդի իրավիճակը, որ նախ Աննին ծնվել է Հայաստանում, այսօր բնակվում է Ռուսաստանում, զգացում եմ մեծ կարոտ, տեսնում ենք մեր մեծ նկարիչների, Հովանեսյան Աշոտի, Մինա Սավետիսյանի կամ մեր հոգուն հարազատ գույները։ Վերնատուն կենտրոնի բեմում հանդես եկան նաև տանտերերը, Սանկտ Պետերբուրգի Սուրբ Կատարինե հայկական եկեղեցունից Նաիրի պարային համույթը։